Полковник Сергей Шакарян, герой Арцаха, великолепный воин и самоотверженный патриот, искусный командир и бесстрашный боец, он заражал своим величием духа и сражался только за победу. Ոչ բոլորին էլ է տված Աստծո կողմից նման ընտանակություններ։ Կարող է նաև լինեն Իրանից բարձր կոչմով կամ ասենք պաշտոնով։ Այդ իրավիճակում իրանք խոչապի մատնային, բայց ինքը այդպեսին չէր։ Չգիտես ինչ կար իրա մեջ։ Все офицеры хотели равняться на него и по характеру, и по его всем остальным качеством. Он фактически являлся каким-то эталоном достойного офицера. Նրա ուղեղը միշտ մտածում էր հաղթելու, միշտ մտածում էր առաջ գնալու մասին։ Գնդապետ Շաքարյանի ձենը, երբ որ լսում էին, բոլոր անմիջապես հենց դուխ էին առնում, որովհետև հստակ վախ չուներ, մի հատ պանիկա այդպես կոչված իր ղեկավարած ստորաբաժանումներում տեղի չեր ունենում։ Գնդապետ Սերգեյ Շաքարյան, Արցախի պաշտպանության բանակի դիվիզիայի շտաբի պետ, 2020 թվականի աշնան պատերազմի առաջին օրից նա մարտի բռնվեց եւ մեկ ամիս մարտնչեց չվախենալով ու չնահանջելով։ Նա անխնաջ արթեց թշնամուն եւ մինչեւ իր վերջին օրը հավատաց հաղթանակին։ Մենք արխային էինք այն ուղությունում, որտեղ ղեկավարել է գնդապետ Շաքը։ Գիտեք, որ որտեղ Շաքարյան այդտեղ ոմես ամրոց է, հնարավոր չէ հակառակորդ թե ինչ որ խնդիր կատարել։ Այդ հատվածում, որտեղ պատասխանատու էր գնդապետ Շաքարյանը, հակառակորդը 1 մետր չի կարողացել առաջ գալ։ 1 մետր։ Прирождённый воин Сергей Шакарян сражался в трёх Арцахских войнах, и всю свою жизнь он посвятил защите родного Арцаха. Իմ վիշտը շատ խորն է, ցավս անասելի։ Բայց ես հպարտ եմ, որ ունեմ հայնիքին նվիրված ազգի պարծանք հերոս որդի։ Երևի ինքը դրա համար է ծնվել, որ լինի հայրենիքի պաշտպանը։ Եվ ինքը ապացուցեց երեք պատերազմների ժամանակ, որ իրոք ինքը պատրաստ է եղել զոհաբերվել իր կյանքը, որպեսզի ունենանք այսօր մեր անկախ հայրենիքը։ Շաքարյանը ոնց որ ծնվել էր զուտ կռիվ տալու համար, նրա էությունը դեռ այդպեսին էր, նա աժդահա մարդ էր, շատ աժդահա։ Սերգեյ Շաքարյանը ծնվել է 1974 թվականի դեկտեմբերի 9-ին Լեռնային Ղարաբաղի Հադրութի շրջանի Այգեստան գյուղում։ Նա Սլավիկ եւ Վալյա Շաքարյանների ընտանիքի միակ զավակն էր։ Նրա ծնողները իրենց բոլոր ուժերը նվիրել էին, որ որդուն իսկական արցախցի դաստիարակեն, գտասիրտ եւ ազնիվ, իսկական հայրենասերի ոգով։ Սիրում էր բոլոր առարկաները, ընկերական մեծ շրջապատ ունի, սպորտն էր սիրում։ Հզոր տղա էր, հզոր, ուժեղ, խելոք, գրագետ, հայրենասեր։ Սերգեյ Շաքարյանը սովորել է Հադրութ քաղաքի Միքայել Մանվելյանի անվան միջնակարգ դպրոցում։ Նրան շատ էին սիրում ու հարգում մարդկային լավագույն հատկանիշների, բարության եւ անսասան բնավորության համար։ Նա մանկուց իսկական առաջնորդ էր եւ ամեն ինչում առաջինն էր, եւ ուսման մեջ, եւ սպորտում։ Շատ է սիրել մաթեմատիկան եւ մայրենի լեզուն։ Ուսուցիչները միշտ նրան ասում են, որ մեր դասարանի արքան է, աղա տղան է նա։ Սերգեյը միշտ եղել է որպես առաջատար, դա կորիզը հանդիսացել է առաջին իր ազնվությունը, իր վստահությունը, եւ եթե Սերգեյի կողմից որևէ որոշում կայացավ, ապա իմացեք, որ դա անփոփոխ է։ В 91 году Сергей с отличием окончил школу и поступил в Степанакерский сельскохозяйственный институт. Но в Арцахе уже началась вооруженная борьба. И Сергей бросил учебу и вернулся в Гадрут защищать родную землю. Сергей ընդամենը 17 տարեկան էր, բայց հոր Սլավիկի հետ արդեն մարտնչում էր ռազմաճակատում. Եվ այստեղ դրսևորվեց նրա իսկական տաղանդը՝ լինել մարտիկ, հայրենիքի պաշտպան։ 50-ական թվաների պատերազմների ժամանակ ինքը շատ գործողություն է կատարել։ Տես մի բան չեղել, մի բան չեղել, որ ինքը չմասնակցի։ Եվ ինքը այդ ժամանակահատվածում պարգևատրել է եւս պետական պարգևներով ակտիվ մասնակցության համար։ Սերգեյ ստալ տանկիստом. Ему хватило 3 часов обучения, чтобы освоить боевую технику и стать одним из лучших бойцов. Ինչը պատերազմի վերջ եղել եմ տանկիստ։ Ժամանակ ես 16 տարեկան էի, ճիշտ ասած, սկզբից չէի ընդունում ես որ ծառայի մեր ազնակազմը, տանկի ազնակազմը, որը 3 հոգի էր նախատեսված, 3-ն ջահել էինք։ Ամենափոքր տարիքով ես էի,
Երկուսն էլ 17 տարեկան, ճիշտ ասած, ընկերներից մեկը զոհվել է պատերազմի ժամանակ։ Բայց մինչև հիմա երկուսով միասին ծառայում ենք, երևի սիրել ենք և պատերազմը ստիպել, որ կար ժամկետում յուրացնենք այդ մասնագիտությունը և մեր խնդիրը պատվով կատարենք։ Երբ որ իմացել եք, որ Սեժոյի տանկերը գալիս են որևէ ուղղությամբ, մենք միշտ իմանում ենք, որ այդ ուղղությունը կայուն է, այդ ուղղությունում հակառակորդը ոչ մի հաջողության չի կարող հասնել։ Երբ որ ասում եք Սեժո, մենք հասկանում ենք, որ ընդհանրապես այդ ուղղությունը մենք պիտի հաջողության հասնենք։ 1993 թվականի հոկտեմբերի 25-ին հայրենի հողը պաշտպանելիս զոհվեց Սերգեյի հայրը, Սլավիկ Շաքարյանը, բայց որդին իրականացրեց հոր երազանքը, հասավ հաղթանակի և նվաճեց հայրենիքի ազատությունը, և ընդմիշտ մնաց ծառայելու Արցախի պաշտպանության բանակում։ Հայրը Սլավիկ Շաքարյանը զոհվել է 1993 թվականի ականի պայթյունի ժամանակ։ Եվ ինքը այդ վրեժխնդրությունը իր մեջ ընտրել է այդ ուղին զինվորականի, և պատերազմը ավարտելուց հետո սկսած դասակի հրամանատարից հասել է մինչև գումարտակի հրամանատար։ Служить родине было призванием Сергея Шакаряна. Командование высоко ценило молодого, отважного и способного воина. Он с честью прошел путь от рядового до командира оборонительного района. Ցանկացած հարցում, ցանկացած լուծում ճիշտ որոշում էր կայացնում։ Նրա հրամանատարության ծառայության ընթացքում չի եղել դեպք, որ իր կողմից ընդունված որոշումների արդյունքում որևիցե խնդրի առաջ կանգնենք։ Սերգեյ Շաքարյանը արագությամբ էր ըմբռնում ռազմական դասերը։ Նա յուրացրեց ցանկացած զենքի առանձնահատկությունները, ցանկացած մարտական մասնագիտություն, տանկիստից մինչև հրետանավոր, և լավագույն հրամանատարներից մեկն էր, և դասակը, և վաշտը, և գումարտակ ղեկավարելիս։ Այն զորամասը, այն ստորաբաժան, որին ղեկավարել, մշտապես ինքը վարակում էր։ Վարակում էր իր ենթականների, իր վերադասին, իր այդ համարձակությամբ, իր վստահությամբ։ Պոլկովնիկ Շաքարյան в первую очередь очень добрым человеком, очень отзывчивым, которому можно было подойти по любому вопросу, в том числе и личному. Под его руководством служить было очень приятно, было очень достойно. Հրամանը տալիս էր կարճ, բայց բովանդակալի։ Մենք բոլորս հասկացել ենք իրան կես բառից։ Կարելի է ասել, որ շատ հաճելի է եղել, որովհետև նրա հետ հնարավոր լինում ցանկացած հարցին լուծում տալ։ Сергей получил и отменное военное образование. Сначала он прошел ряд военных курсов, а затем поступил в знаменитую военную академию имени Фрунзе в Москве. И вновь был одним из лучших. Он с блеском окончил академию и стал настоящим знатоком военного дела. Ну, наверное, геразанцер соврел академию. Инка лавта я терапевтом Марта Варуцина, чекитес оператив Арвестин Ивана. Հակառակորդի հնարավորությունների մասին ինքը լավ էր տիրապետում այդ ամենի չի։ Ավարտել է ռազմական ակադեմիան գերազանց կարմիր դիպլոմով և մեր խմբի մեջ եղել է ամենագրագետը և ամենափորձառու սպան։ Հայաստանի զինված ուժերի հրամանատարությունը ուզում էր տաղանդավոր երիտասարդ սպային իր մոտ պահել, բայց Սերգեյ Շաքարյանը իրեն Արցախից հեռու չէր պատկերացնում։ Նա նշանակվեց հայրենի պաշտպանական շրջանի սպառազինության գծով փոխ հրամանատար։ Եվ մարտական պատրաստության գծով տեղակալու հետո նշանակվեց արդեն պաշտպանական շրջանի շտաբի պետ։ В родном Гадруте Сергей повстречал Зарине Геворкян. Молодые люди полюбили друг друга, и в декабре 99-го года они поженились. Троих детей, двух сыновей и дочь они подарили родине. Մենք իրար շատ էինք սիրում, ինքը պարտաճանանչ իր երեխաներին խրատներ է տալիս, ասում է, որ պետք է դուք սիրեք ձեր հայրենիքը։ Տղաներին ես դեռ մանկուց եմ հիշում և ճանաչում եմ, իրանցել է դաստիարակում իրան նման, ասենք որ պետք է լինես հայրենասեր։ Սերգեյը պաշտում էր որդիներին, Սլավային և Սևակին, իսկ փոքրիկ Մանեն նրա համար բոլորից թանկն էր աշխարհում։ Բայց առաջին տեղում Սերգեյ Շաքարյանի համար մնում էր բանակը։ Հայրենիքին ծառայությանը նա նվիրում էր իր գրեթե ողջ ժամանակը։ Առաջին ընտանիքը իր մայրը, երեխաները և կինն էին, իսկ երկրորդ ընտանիքը իր զինվորներն էին։ Բոլորից շուտ գալիս է ծառայության, բոլորից ուշ գնում։
Սուտքան 24 ժամ ես չի գիտեի թե նա երբ հանգստանում։ Երբ որ սկսվեց պատերազմը, մեծ տղաս այդ ժամանակ ծառայում էր բանակում, այսինքն Ֆիզուլիում հոպի վրա է եղել։ Հիմա փոքր տղես Սևակը, որը 18 տարեկան է, պիտի զորակոչվի։ Սերգեյ Շակարյանը ուվաժալի ի ցինիլի սոսլուժիվցի, ի լյուբիլի սոլդատի։ Требовательный и суровый в службе, он оставался добрым и отзывчивым человеком, всегда готовым поддержать и прийти на помощь людям. Գնդապետ Չաքարյանը օժտված էր մարդասիրական բարձր հատկանիշներով։ Նա առաքինի ազնվորություն էր, նա օրինակ էր ծառայում բոլորի համար։ Նա շատ հոգատար էր իր ենթակա անձնակազմի նկատմամբ։ Նրանց սիրում էին բոլոր կարգի ծառայողները։ Բոլոր ժամանակներում էլ գնդապետ Չաքարյանը իրեն դրսևորել է որպես պրոֆեսիոնալ սպա, որպես լավ մարդ, որպես լավ ծառայողական ընկեր։ Ցանկացած հարցում, նույնիսկ անձնական հարցերում մարդկանց միջամտում էր, օգնում էր, եւ նրան բոլորը հարգում էին եւ որպես սպա եւ որպես մարդ։ Человек был очень скромным, был эталоном скромности, вел себя очень достойно и все бы хотели сравняться характером на него. Դնդապետ Չաքարյանի մտածումը ժամկետային ծառայողների նկատմամբ ուրիշ էլ, նա շատ հոգատար, շատ անմիջական է։ Սերգեյ Շաքարյանը միայն ընտիր մարդիկ չէր, նա ընտիր էր դարձնում զորամասերը, որոնց հրամանատարությունն էր ստանձնում։ Նրա ստորաբաժանումները մշտապես լավագույններից էին Արցախի պաշտպանության բանակում։ Սկզբունքը, որը եղել է դպրոցում, նաև փոխանցել է իր ստորաբաժանման վրա։ Որ ստորաբաժանում նա ղեկավարել, այդ ստորաբաժանը միշտ եղել առաջատար, միշտ եղել առաջնագծում։ Արցախտինյան փոխման ժամանակ տարվա իր զորամասը միշտ առաջին երկրում էր գտնվում։ Աշխատանքի է գնում առավոտյան ժամը 6-ին, աշխատանքից գալիս է երեկվա կողերը, այսինքն ժամը 11-ին։ Նրան լավ կատարած աշխատանքների համար նրան պարգևատրեցին 24 մեդալներով։ Полковник Сергей Шакарян командовал Гадрутским оборонительным районом, когда началась апрельская война 2016 года. И в этих боях он показал, как умеет воевать, как умеет командовать. И на его участке противник не имел никаких шансов на успех. Քարորիա պատերազմի ժամանակ եւս փայլեց իր պաշտպանական շրջանը, կարելի ասել անգամ մեկ քայլ, այդ զորամասը իր ռեկավրա զորամասը մեկ քայլ կամ որևէ մի դիր չեն զիջել եւ իր գրագետ, ասենք այդ կազմակերպած պահպանության կամ պաշտպանության ժամանակ միշտ հակառակորդը ցախողել է իր մտադրությունները։ Հակառակորդը ոչ մի դիրք, ոչ մի թիս հող չի կարողացել ընդհանրապես մոտիկանա իր ղեկավարության գործող զորամասի հատվածին։ 2016 թվականի ապրիլին Արցախի պաշտպանության բանակին հաջողվեց հետ մղել թշնամու հարձակումը, բայց խաղաղությունը երկար չտևեց։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանը հսկայական ուժերով սահմանի ամբողջ երկայնքով գրոհեց Արցախի վրա։ Ծանր պատերազմ սկսվեց։ Առավոտյան մի զանգ լսեցի, վերցրեցի հեռախոսը, տեսա ամուսինս է, ասաց, որ պատերազմը սկսվել է։ Մի քանի րոպե հետո, երբ որ ռմբակոծում էր նաև հենց իր ծննդավայրը, խնդրել եմ մեր վարորդներից մեկին, որ գնա ու իր ընտանիքը որևէ ապահով տեղ ուղեկցի, իմանալով, որ Գնդապետ Շաքարյանը ավելի շատ մտածելու է զինվորի, սպայի եւ մեր Արցախ աշխարհի անվտանգության մասին։ Начальник штаба дивизии полковник Сергей Шакарян вступил в бой. И с первых же часов противник понял, с кем имеет дело. Несмотря на огромное численное превосходство, азербайджанские войска были отброшены с огромными потерями. Ինչ առաջորդանից հարձակում է եղել շատ ու շատ։ Այն գործողությունը, որ հակառակորդը սկզբից կատարել է, անհավասար մարդ է եղել։ Մի անգամ իզ մեր ուղությունով հարձակվել է երկու զորամաս 6 ուղությունով։ Благодаря грамотно построенной обороне противник разбил большие части своих сил, и всё это благодаря полковнику Шакаряну. Նրա օգնության արդյունքում է, որ առաջի պաշտպանականը կարողացավ հակառակորդին կանգնացնել։ Սերգեյ Շաքարյանը մարտնչում էր Արցախյան առաջին պատերազմի ժամանակներից մանկությունից իրեն ծանոթ տեղանքում։ Նա այստեղ գիտեր յուրաքանչյուր թիզ հողը, նա ճանաչում էր իր զինվորներին, ինչ են կարողանում նրանք, ինչ է նրանց սովորեցրել, եւ նրա հարվածները մահացու էին թշնամու համար։ Ոչ տեղանքը գիտեր գերազանց,
ամեն քար, ամեն թուփ դաշտը միջան ճանապարհի թեքում բոլորը գիտեր անկիր որտեղից է սկսում, որտեղ ավարտվում, որովհետև դա շատ կարևոր էր մեզ համար, որ հակառակորդի առաջխաղացման այդ երթուղիները կարողանայինք մենք փակենք։ Կարողացել է սպաներին ճիշտ ուղղորդել, դրանովից կամուր պահել իրեն վստահված մեր հայրենի զորամասի ամբողջ պահպանության, պաշտպանության տեղամասը։ Ենթականները ոգևորում են իրաց ձայնով, գրեթե ուժը պիտի թողնեն հետ քաշվեն երկրորդ, երրորդ հրամատ, բայց չէ չեն քաշում։ День за днём азербайджанцы безуспешно пытались прорвать позиции дивизии. Противник, потеряв более 1000 солдат и сотню единиц бронетехники, прекратил любые атаки и стал искать обходные пути. Մինչև 8-10 կիլոմետր ճակատում հակառակորդը այնքան զրահատեխնիկայա կործել, որ այդ այնքան մարդկային կորուստներ ատուել, որ անգամ գլխավոր շտաբի պետին հանեցին հակառակորդին։ Ոչ թե միայն հանեցին պաշտոն, այլ ձերբակալեցին, քանի որ հակառակորդը միայն հատվածում ունեցել 1200-ից ավելի զոհ, 100-ից ավելի զրահատեխնիկա խփած։ Տեսնելով հակառակորդը, որ այդ ուղղությամբ ինքը հաջողության չի հասնելու, նա ուղղությունը փոխեց այլ ուղղությամբ եւ փորձեց գրոհել ուրիշ ուղղությունները։ Հազարավոր արկերով էր ողողում հակառակորդը դիվիզիայի դիրքերը, անդադար գրոհում էին անոթաչուներն ու ավիացիան, բայց Սերգեյ Շաքարյանը աննկուն էր եւ ոչ մի քայլ չնահանջեց։ Հակառակորդի տանկերի զրահատեխնիկայի 70%-ը ոչնչացվել է։ Այդպիսի կրակային խոցում թող մի պատմության դասագիրք բերեն եւ ապացուցեն, որ նման բան է եղել։ Կարողացել է մոտ մի մեկ ամիս, մոտ մեկ ամիս հակառակորդի գրողները հետ մղի եւ զբաղեցրած դիրքերը պաշտպանի։ Հակառակորդի կատաղի հարձակման առաջին ալիքը հետ մղվեց եւ գլխավոր դերը այդ հաջողության մեջ խաղաց Սերգեյ Շաքարյանը։ Նրա կամքը եւ վարպետությունը, մարտի դաշտը տեսնելու նրա ունակությունը, շրջահայացությունն ու ղեկավարելու ունակությունը։ Եվ 2020 թվականի հոկտեմբերի 4-ին Արցախի նախագահը Սերգեյ Շաքարյանին Արցախի հերոսի կոչում շնորեց։ Այդ զորամասը իր մարտական խնդիրը կատարել է։ Եվ ամենամեծ ներդրումը այդ խնդրի կատարման մեջ Շաքարյանի կողմից է եղել։ Միայն այդ հատվածում մենք ունենք 5 ազգային հերոս են տվել այդ ուղությունում։ Вместе с полковником Кареном Джалавяном Сергей Шакарян стал первым арцахским героем в этой войне. Не было пределов радости и гордости его солдат и командиров, когда они узнали об этой высокой чести их командира. Հերոսի կոչումը տվին, մենք բոլորը շնորհավորեցինք հենց տեղում։ Շատ ենք ուրախացել, որ գնդապետ Շաքարյանին հերոսի կոչման են արժանացրել, ու սաղս միաձայն ասել ենք արժանի է գնդապետ Շաքարյանը։ Հետո սկսվեց հակառակորդի հարձակման նոր ալիքը, էլ ավելի ծանր, բայց դարձյալ Սերգեյ Շաքարյանի մարտիկները չնահանջեցին։ Իրենց հրամանատարի կողքին նրանք պատրաստ էին մարտնչել մինչև վերջ։ Ինքան հակառակորդը ուժերի եւ միջոցների մոտիկացրել առաջնային գծում, որ հնարավոր էր ինչ-որ մի ժամ հասնային նաեւ իր ղեկավարման կետին, բայց ինքը մի պահ անգամ չմտածեց դրա մասին։ Ինքը այնպիսի որոշումներ է կայացրել, որ մենք այդ խնդիրները կատարելով շատ կյանքեր ենք փրկել։ 185, 801-ը դիսկավորած է, 20 րոպե, մի հատ ուղարկեն գնդե, պակասացնեմ, ուղարկեմ ղամիշներ։ Որո՞ն ղամիշներ, ժոսերի ծամը։ Հա, հա։ Հա, դե դիսկավորած է, խանգարում է, բայց։ Դե երկար պետք չի էլի մնա, երկար պետք չի մնա։ Չենք թողես արեմ, մտածես։ Սերգեյ Շաքարյանը ոչ մի րոպե հանգիստ չուներ։ Ռադիոկապով անընդհատ հնչում էր նրա ձայնը։ Նա հասցնում էր հրամաններ տալ եւ տանկերին, եւ հրետանուն, եւ հետևակին։ Նրա բոլոր հրամանները ճշգրիտ էին եւ ժամանակին, եւ թշնամին չէր կարողանում անցնել։ Ինքը ցույց էր տալիս, որ չէ, մենք չունենք ուրիշ տեղ գնալու, մենք սա պետք է կանենք մինչև վերջ։ Գնդապետ Շաքարյանը բացի համազորային ստորաբաժաններ հմուտ ղեկավարելուց նաև կարողացել է իր գիտելիքներով նաև ղեկավարել նաև հրետանո կրակը։ Շաքարյանի հետ աշխատելուց վարկյաններ հետո ես առաջի կրակը բացել եմ։ Противнику удалось прорваться с других сторон и окружить позиции дивизии. Но в самые тяжелые часы, когда враг был в сотнях метров от командного пункта, Сергей Шаккарян не оставлял позиций.
и вновь отбрасывал врага. Իր ղեկավարման ընթացքում միջև վերջին օրը, միջև հրաման չի եղել վերադասից, որ արդեն ընդհանուր ոչ թե միայն կոնկրետ ստորաբաժանումը, այլ պաշտպանական շրջանը այլ բանակից զբաղեցնելու համար։ Когда противник уже не мог никак прорвать оборону, обошёл его сзади и вышел глубокий тыл. То есть с трех сторон противник каждый день предпринимал какие-то атаки. Գնալով այդ շրջապատման օղակները ավելի լայնացել եւ ավելի են խորացել, միշտ ասում էր ես ձեզ չեմ թողալու, ես Շաքարյան Սերժոն չլինեմ, դուք չեք մնալու շրջապատման մեջ, ասած ես ձեզ հանելու եմ բոլորին։ Եվ Արման ջան, ասում են սատկացնելու ենք բոլորին, սատկացնելու ենք ու սատկացնում ենք։ Հոկտեմբերի վերջին ծանր վիրավորվեց հարևան դիվիզիայի հրամանատարը եւ հարկավոր էր փրկել իրավիճակը։ Սերգեյ Շաքարյանը տեղափոխվեց այնտեղ, այստեղ նույնպես արագությամբ ամեն ինչ կարգի բերեց։ Նա որ մեր մոտից գնաց, մենք մի քիչ հոգեպես սենց բան եղանք, ասում ենք անուժելի Շաքարյան եմ, ասում է տղեր ես ձեր հետ եմ, 2 կիլոմետր եմ ենք ու ա ինքը որտեղ կոնկրետ ուղղություն եղել է, միշտ հաջողություն ենք ունեցել։ Азербайджанцы долго отслеживали непобедимого арцахского командира и 25 октября 2020 года вычислили его местонахождение. Под ударом вражеской авиации на своем боевом посту погиб полковник Сергей Шакарян. Вместе с ним погибли и его боевые товарищи. Մարտի դաշտում հակարակորդը չէր կարողացել նրա խոցել եւ հատուկ հրթիռով հրամանատարական կետում կարողացան հասնել իրեն։ Ինքնաթիռով ղեկավարման տեղը ռմբակոծել են, ինչի արդյունքում ոչ միայն ինքը, մեր շատ սիրած սպաներ նույն օրը նույն տեղում նույն ճակատագրով զոհվել են։ Շաքարյանը զոհվեց այն տարիքում, զոհվեց այն օրը, երբ որ զոհվել էր նրա հայրը, այսինքն Շաքարյանը եւ հայրը զոհվեցին 45 տարեկանում նույն օրը։ Դեռ չենք հարմարվում իրաբացակայությանը, ոնց որ շարքի մեջ մանգանք իրան փնտրենք էլի։ Գնդապետ Սերգեյ Շաքարյան, Արցախի հերոս եւ ոսկե արծիվ մեդալի ասպետ, բազում մարտական պարգևների ասպետ, շատ արցախցի մարտիկներ եւ հրամանատարներ համոզված են, որ պատերազմի ելքը կարող էր այլ լինել, եթե նա չզոհվեր, անպարտելի մարտիկը, որով հպարտանում է Արցախը ու ողջ Հայաստանը։ Այդ հերոսի կոչում ստացել է այն ամբողջ, այն բոլոր զինծառայողները, հրամանատարները, որ ինքը ղեկավարել է, այն Շաքարյաններն են, այն տեղեկներ, որ անմիջապես ղեկավարել է գնդապետ Շաքարյանը։ Ինքը մի համամիտ հերոս է, իր այդ գործողությունեն, իր ամեն ինչ արածը հերոսի արածը։ Գնդապետ Շաքարյանի անունը մշտապես կմնա մեր հիշողություններում, բոլոր հայ ազգի հիշողություններում եւ իր անունը ոսկե տառերով կգրվի հայոց պատմության էջերում։ Я горжусь тем, что мне пришлось служить с таким великолепным человеком. Ինքը որպես օրինակ եղել է եւ կա, ինքը արժանացել է դրան, ինքը ավելի բարձր է մեր բոլորի համար։ Հերոսը դա միայն կոչման շեշտմամբ չի, հերոսը պետք է իր էությամբ լինի հերոս։ Եվ ես իր հերոսությունը նաև տեսնում եմ իր տեսակի մեջ։ Պոլկովնիկ Սերգեյ Շաքարյան, воин легенда, отважный боец и командир. Он не знал, что такое поражение, никогда не отступал и бился только за победу. Он погиб, защищая родину, погиб непобежденным. И поэтому он герой.